Տարեսկզբի ավանդական զեղչեր կերամամարացից, ընդամենը 30 օր, 30% զեղչ, ավելի քան 2500 տեսականու համար, տարվա եսակի զեղչը սկսվեց, հունվարի 30-ից մինչև փետրվարի 28-ը, տարվա քո հնարավորությունն է դարձնել կյանքը նորավոճ, որակյալ և հարմարավետ. Այսպիսով կերամամարացիի սալիկների ու դեկորատիվ էլեմենտների ողջ տեսականին 30% զեղչով, կերամամարացի. Ռոյ Մալաքյան, երաժիշտ, դիջեյ, պրոդյուսեր, Լիբանանի և ողջ մերձավոր արևելքի ամենահայտնի դիջեյներից մեկն է։ Կրում եք այդպիսի ազգանուն, որ հիշողություններ է արթնացնում, հա, արվեստի մարդիկ են միշտ Մալաքյանները, Անրի Վերնոյն էր Մալաքյան, System of a Down-ի հայտնի մեր գիտարահարն է Մալաքյան, որևէ մեկին ազգական չեք իրենցից? Lots of people ask me this question. Շատերն են ինձ այդ հարցը տալիս. Ձեր հիշատակած մարդիկ իմ կուրքերն են։ Տեղյակ եմ, որ Անրի Վերնոյի հետ ազգանվանակից եմ։ Սիրում եմ նրա ֆիլմերը։ Դե իսկ System of a Down-ով տարված եմ 15 տարեկանից։ Խոնարհվում եմ Դարոն Մալաքյանի տահանդի առջև։ Գիտեմ, որ իմ նախնիների մի մասը ժամանակին Միացյալ Նահանգները տեղափոխվել։ Հորս մի անգամ հարցրել էի, հնարավոր է Դարոնը հորեղբորորդիս լինի։ Ցավոք, որևէ ազգակցական կապ գտնել չկարողացա։ Գուցե պարզապես ազգանվանակից ենք, բայց երկուսս էլ երաժիշտ ենք ու դրանով արդեն հարազատ ենք։ Իրականում կարծում եմ բոլոր Մալաքյանները նույն արմատից են սերում։ Պարզապես այդ արմատը շատ խորն է, գտնել այն չի հաջողվում, բայց դուք ճիշտ նկատեցիք, որ բոլոր Մալաքյանները արվեստի մարդիկ են։ Գիտեմ Մալաքյան ազգանունով նկարիչ Ֆրանսիայում, կա արվեստագետ Բելգիայում, դե հայերը բոլորն էլ արվեստի հանդեպ հակում ունեն։ Իսկ ինչ գիտեք ձեր նախնիների մասին, որտեղից են տեղափոխվել իրենք Լիբանան։ I know about my grandfather. Գիտեմ պապիս պատմությունը։ Նրա հայրը արևմտյան Հայաստանից փախչելով է Լիբանան եկել։ Ընտանիքի մյուս մասն էլ տեղափոխվել է Միացյալ Նահանգներ ու Ֆրանսիա։ Երբ փոքր էի, հարազատներս ինձ չէին պատմում Թուրքիայում եղած հայկական ջարդերի մասին։ Ես ծնողներից միշտ հարցնում էի, ասացեք, ինչու ենք մենք ապրում Լիբանանում, եթե հայ ենք։ Ինչն է պատճառը, որ պապիս ընտանիքը հայտնվեց այս երկրում։ Ու այդ ժամանակ միայն ինձ պատմեցին ցեղասպանության մասին։ Շատ տպավորված էի։ Այդ օրը լավ եմ հիշում։ Ողբերգությունը իմ ինքնության մասն է դարձել։ Ուզում եմ բոլորը իմանան, թե ինչ է եղել մեր ազգի հետ։ Ես հանդես եմ գալիս աշխարհով մեկ ու օգտագործում եմ առիթը օտարներին տեղի ունեցածի մասին պատմելու համար։ Ես հպարտ եմ, որ հայ եմ։ Շատ ու շատ երջանիկ եմ, որ Աստված ինձ հայ ծնվելու հնարավորություն տվեց։ Հայրիկը ինչ մասնագիտություն ունի։ My father worked. Հայրս թերթի խմբագրությունում էր աշխատում։ Նա հիմնականում տպագրության հարցերով էր զբաղվում։ Տպարանում թերթերի էջերն էր կապում։ Also հայկական թերթում է աշխատել։ Yeah. Այո, ազդակ թերթում։ Իսկ ձեզ այդ աշխատանքը գրավել է, երբ փոքր էիք։ Չէիք երազում դուք էլ այդ ասպարեզը շարունակել։ Never. Երբեք։ Հայրս շատ էր ուզում, որ ես իրեն նման լինեմ։ Նա ինձ իհարկե տանում էր իր հետ աշխատանքի։ Ես լինում էի և թերթի խմբագրությունում, և տպարանում, բայց ես ինձ այլ ասպարեզում էի պատկերացնում։ Համասարանական կրթությունը ճարտարագիտական է, բայց զգացի, որ դա էլ իմը չէ։ Իմ հոբին ի վերջո մասնագիտություն դարձավ։ Այ երբ դարձավ երաժշտությունը ձեզ համար հոբից դարձավ մասնագիտություն։ From 15 years ago. I was in university. Մոտ 15 տարի առաջ ես դեռևս համասարանի ուսանող էի։ Քաղաքացիական ճարտարագիտություն էի ուսանում ու նաև պրոֆեսիոնալ կերպով սպորտով էի զբաղվում։ Այդ տարիներին ես արդեն երաժշտությամբ էի տարված։ Ժամանակակից պարային երաժշտություն էի նախընտրում։ Ունեի մի ընկեր, ով ռադիոկայանում էր աշխատում։ Հարցրեցի իրեն, կարող եմ արդյոք ռադիոկայանին օգտակար լինել, քանի որ երաժշտություն լավ գիտեի ու լեզուս էլ ճարտար էր։ Ինձ հրավիրեցին ռադիո որպես դիջեյ աշխատելու։ Հետո տեղափոխվեցի կոնսերվատորիա երաժշտության ասպարեզում գիտելիքներս ավելացնելու համար։
Զուգահեռ նաև ինքնուրույն երաժշտական թրեքներ էի ստեղծում։ Իմ ստեղծած թրեքներից մեկը նկատեց Ամստերդամում հայտնի երաժիշտ Էլլեր Վան Բուրեն։ Նա աշխարհի լավագույն դիջեյներից մեկի Արմին Վան Բուերի հարազատ եղբայրն է։ Էլլերի հետ մենք միասին թրեքներ գրեցինք, որոնցից մեկը Լիբանանում լավագույն է ճանաչվեց։ Այդ թրեքը 3 շաբաթ շարունակ չարտերում առաջատար դիշքեր էր զբաղեցնում։ Դրանից հետո իմ ստեղծագործությունները պահանջված դարձան։ Ես սկսեցի հայտնի կատարողների երգերի ռեմիքսներ անել։ Ամերիկացի ու եվրոպացի փոփ աստղերի հանրահայտ երգերն էի մշակում։ Ռոյ Մալաքյանը ինքնուրույն թրեքեր եւ ռեմիքսներ է անում 17 տարեկանից։ Ստեղծագործում է հիմնականում էլեկտրոնային երաժշտության, տեխնո եւ պրոգրեսիվ հաուս ոճերում։ Իբրև դիջեյ, նրա դեբյուտը կայացավ ռադիոեթերում։ Այնուհետ սկսեցին առաջարկներ գալ տարբեր ակումբներից։ Արդեն 2010 թվականին Ռոյը դասվեց Մերսավոր Արևելքի 25 լավագույն դիջեյների շարքին։ 2011-ին արաբական ողջ աշխարհով սփռող Ռադիո Վան Բեյրության ռադիոկայանը նրա Use Me թրեքը ճանաչեց տարվա պարային լավագույն ստեղծագործություն։ 2012-ին նույն չարթում տարվա լավագույն թրեք ճանաչվեց Մալաքյանի Vital Things կոմպոզիցիան, որը դարձավ երգիչ Քրիս Ջոնսի ու կիթառահար Էլլեր Վան Բյուրերի հետ համագործակցության արդյունք։ Այդ կատարումը տարվա պարային Top 10-ում լավագույն ճանաչեց նաև հունական Viva FM ռադիոկայանը։ Ռոյը ամերիկյան ու եվրոպական հեղինակավոր ակումբներում հանդես գալու հրավերներ է ստանում։ Նա հյուրախաղերի է եղել Իտալիայում, Իսպանիայում, Հունաստանում, Բելգիայում, Նիդերլանդներում, ելույթներ է ունեցել Բանկոկի ու Դուբայի պարային ամենահայտնի հարթակներում։ Մեր հայրենակիցը իր հեղինակային հաղորդումն է վարում աշխարհի 50 երկրներում հեռարձակող Բեյրության Պուլս ռադիոկայանի եթերում։ Այդ հաղորդման շրջանակներում հարցազրույցներ է վարել հայտնի երաժիշտներ ու դիջեյներ Մարկուս Շուլցի, Ջուդ Ջուլսի, Թոմաս Գոլդի հետ։ Երաժշտությունից բացի Ռոյը զբաղվում է նաև բոդիբիլդինգով։ Ռեյ, այս գլոբալիզացիայի պայմաններում, եթե հնարավոր է լսել ամերիկյան երաժշտություն կամ, չգիտեմ, եվրոպական երաժշտություն, ինչ շանսեր ունեն տեղացի երաժիշտները, դիջեյները կայանալու։ Now in our century Հիմա բոլոր երգիչները, լինեն դրանք ամերիկացի թե եվրոպացի, իրենց կողքին խարիզմատիկ դիջեյ ունենալու կարիք են զգում։ Կոմպոզիտորը իր գործն է անում, կատարողը իր գործը, բայց դիջեյին ոչ ոք չի փոխարինի։ Ու երգչի համար կարևոր չէ, թե այդ խարիզմատիկ դիջեյը ազգությամբ ով է լինելու ու ֆիզիկապես որտեղ է գտնվելու։ Ես, լինելով հայ ու ապրելով Լիբանանում, կարող եմ եվրոպացի ու ամերիկացի երգիչների համար թրեքներ ու ռեմիքսներ անել, որոնք կլինեն ավելի լավը, քան իրենց հայրենակի ների ստեղծածը։ Եթե այդպես է, ուրեմն իմ առած գործը պահանջված կլինի։ Այդ իմաստով ձեր ասած գլոբալիզացիան ոչ թե բացասական, այլ ինչ-որ իմաստով նաև դրական երևույթ է մեզ համար։ Իսկ դիջեյի համար պրոֆեսիոնալ երաժիշտ լինելը կրթությունը պարտադիր է։ For me I say ես բոլորին կասեմ հետևյալը։ Եթե ուզում ես լավ դիջեյ լինել, առաջին հերթին տարբեր ոճի երաժշտություն լսիր։ Լսիր դասական երաժշտություն, լսիր underground, տեխնո, հինդի, դիսկո, ջազ, լսիր հայկական, արաբական, եվրոպական երաժշտություն, լսիր 60-70, 80-ականների երաժշտությունը, դա զարգացնում է։ Պարտադիր չէ կոնսերվատորիական կրթություն ունենալ, եթե դու ունակ ես տարբեր ոճերի երաժշտություն լսելու ու ընկալելու։ Եթե ունակ ես, ուրեմն քո ստեղծած թրեքները կլինեն հարուստ ու յուրահատուկ։ Կան բազմաթիվ հայտնի դիջեյներ, ովքեր չունեն պրոֆեսիոնալ կրթություն, բայց նրանց ստեղծած թրեքները հիասքանչ չեն։ Նրանք կարողանում են զարմացնել իրենց տահանդով, կարողանում են ուրախացնել ու երջանկացնել մարդկանց, ստիպելով նրանց մոռանալ առօրյայի մասին ու պարել։ Դա հրաշալի է։ Երաժշտությունը, որ դուք կատարում եք, երիտասարդների երաժշտություն է։ Ինչպես եք դուք պատկերացնում ձեզ, երբ լինեք 60 տարեկան, նույն երաժշտությունն եք կատարում, թե ձեր ճաշակներում ինչ-որ, ճաշակում ինչ-որ բան կփոխվի։ I imagine myself Ես պատկերացնում եմ ինձ 60 տարեկանում։ Միգուցե իմ երաժշտական ճաշակը փոքրինչ փոխվի, ես դա չեմ բացառում։ Հնարավոր է սկսեմ այլ ոճերում ստեղծագործել։ Միգուցե իմ ձեռագրի մեջ ավելի շատ նկատվեն ջազի տարրերը։ Երաշխության մեջ միշտ հայրերի եւ որթիների կոնֆլիկտն է դրսեւորվում, չէ՞։ Օրինակ ծնողներս չէին հասկանում այն երաշխությունը, որը ես էի լսում։ Ենթադրում եմ ձեր դեպքում էլ եղել է այդպես։ Okay, of course, I
İhârke zamanakin yesel եմ ունեցել այդ խնդիրը, թեև այն այդքան սուր չէ, ինչպես շատ ուրիշ ընտանիքներում է լինում։ Դա բնական է, երբ ծնողները չեն կիսում զավակների երաժշտական նախասիրությունները, բայց դա ոչ մի դեպքում չի նշանակում, որ ես չեմ սիրում իմ ծնողների սերնդի երաժշտությունը։ Հակառակը, DJ-ը պարտավոր է լավ իմանալ ռետրո երաժշտությունը։ Դա պարտավոր է սնվել նաև դրանով։ Եթե DJ-ը խելացի է, նա կհասկանա, որ հին հիթերից կարելի է լավ ռեմիքսներ անել, որոնք լավ կընդունվեն, քանի որ արդեն հայտնի են։ Դրանք կընկալվեն և երիտասարդների կողմից, և տարիքով ավելի մեծ ունկնդիրների կողմից։ Ես դժվար եմ պատկերացնում ձեր հայրիկին ձեր կատարած երաժշտությունը լսելիս, օրինակ։ I made my father to listen. Երբ ես նոր թրեքներ եմ ստեղծում, ես միշտ տալիս եմ դրանք հորս, որ լսի ու իր կարծիքը հայտնի։ Անում եմ դա ոչ թե այն պատճառով, որ նա հայրս է, նա օբյեկտիվ է, նա զգում է երաժշտությունը։ Հիմա արդեն նրան դուր է գալիս իմ առածը։ Իհարկե, նրա նախընտրած երաժշտությունը 70-ական թվականների երաժշտությունն է։ Իհարկե, նա չի պարի դիսկոտեկում իմ ստեղծած թրեքների ներքո, բայց իմ ստեղծագործությունները կարող են բարձրացնել նաև նրա ու նրա սերնդակիցների տրամադրությունը։ Այդպեսի երաժշտությունը, որը ես եմ նախընտրում, ենթադրենք, ավանդական hard rock-ը այժմ արդեն դասական է համարվում։ Ինչպես ժամանակին jazz-ն էր ժամանակակից համարվում, վաղուց արդեն դասական է։ Դուք հավատում եք, որ այն երաժշտությունը, որ դուք այժմ կատարում եք, տասնամյակներ հետո կարող է որպես դասական ընկալվել և ընդհանրապես կմնա պատմության մեջ։ Եթե ձեզ հաջողվի ստեղծել իսկապես շատ որակյալ թրեք, որը լավ պրոմոթերը կկարողանա ճիշտ ձևով մատուցել աշխարհին, այն կընկալվի բոլորի կողմից ու անպայման կհիշվի տարիներ անց։ Այն երբեք չի մահանա։ Այ օրինակ կան Մայքլ Ջեքսոնի հրաշալի երգերը, որոնք այժմ որպես դասական են ընկալվում, բայց կան նաև նրա երգերի հիանալի ռեմիքսները, որոնք այժմ գուցե ավելի հաճախ են հնչում, քան օրիգինալ ստեղծագործությունները։ Վստահ եմ, դրանք ևս կմնան պատմության մեջ։ Շատերը լավ չեն պատկերացնում DJ-ի մասնագիտությունը։ Կարծում են, թե DJ-ը պարզապես երաժշտություն միացնող ու երգերը իրար հետևից շարող մեկն է։ Եթե այդպես լիներ, յուրաքանչյուրը կկարողանար DJ լինել, բայց իրականում դա իսկական ու լուրջ արվեստ է։ DJ բարը անգլերեն disc jockey բարից է։ Այդպես են անվանում մասնագետների, որոնք դիսկոտեկներում կամ երեկույթների ժամանակ երաժշտություն են հնչեցնում, վերափոխելով այն հատուկ տեխնիկական սարքավորումների, միքշերների միջոցով։ Որպես հիմք հիմնականում ծառայում են հեղինակային հայտնի կոմպոզիցիաները, որոնք DJ-ական մշակումից հետո նոր ինքնուրույն ստեղծագործություն են դառնում։ DJ-ների առած կոմպոզիցիաները հաճախ համեմատում են կերպարվեստում ինքնադրսևորվող կոլաժիստների ու ապլիկատորների գործի հետ։ Առաջին անգամ DJ բարը հնչել է 1935 թվականին ամերիկացի հաղորդավար Ուոլթեր Վինչելի շուրթերից։ Նա այդպես էր անվանել իր գործընկեր ու երաժիշտ Մարտին Բլոքին, որը պատմության առաջին DJ-ն է համարվում։ Այժմ DJ-ինգը պահանջված մասնագիտություն է արևմտյան ողջ աշխարհում։ Հեղինակավոր Forbes ամսագիրը ամեն տարի հրապարակում է ամենաբարձր վարձատրվող DJ-ների վարկանիշը։ Արդեն 3 տարի շարունակ այդ ցանկում առաջին հորիզոնականն է զբաղեցնում շոտլանդացի Kelvin Harris-ը, որի հոնորարների գումարը անցած տարի կազմել է $66 million։ Աշխարհի ամենապահանջված 12 DJ-ների հոնորարների ընդհանուր գումարը 2016 թվականին գերազանցել է $350 million։ For the fire to light. Ռոյ DJ-ները օգտագործում են արդեն հայտնի երաժշտությունները, ստեղծագործությունները եւ դրանցով ռեմիքսներ են անում։ Հեղինակային իրավունքի խնդիր այստեղ չի առաջանում։ Երբ ներկայացնում եմ իմ ստեղծած ռեմիքսը, օրինակ մեծ փառատոնում, պրոմոթերները ինձ իհարկե հոնորար են վճարում։ Նույնը, երբ իմ ստեղծած գործերը հնչում են ռադիոկայանի եթերում։ Չեմ կարծում, որ այստեղ խնդիր պետք է փնտրել, քանի որ ես վարձատրվում եմ իմ առած գործի համար։ Ես ստեղծագործել եմ, մշակել եմ, իմ ուրույն ձեռագիրը միշտ նկատվում է։ Ընդ որում նույն գործը ամեն անգամ նորովի եմ ներկայացնում։ Չեմ սիրում նույն բանը անել մի քանի անգամ։ Այսինքն իմ յուրաքանչյուր կատարումը նոր ստեղծագործություն է։ Ուրեմն գիտեմ Լիբանանում, որ դուք
ամենահայտնի դիջեյներից եք, իսկ Լիբանանից դուրս դուք պահանջված եք։ Yeah, here in Lebanon I can see I'm one. Այո, կարող եմ ասել, որ Լիբանանում ես ճանաչված եմ։ Իմ ռադիոշոուները մարդիկ սիրում են։ Իմ արած թրեքները տարբեր վայրերում են հնչում։ Երկրի սահմաններից դուրս էլ փորձում եմ տեղ գրավել։ Կա մի պրոմոուտեր Սան Ֆրանցիսկոյում, ով զբաղվում է իմ ստեղծագործությունների տարածմամբ։ Այդ պրոմոուտերի աշխատանքը նման է գալերիստի աշխատանքին։ Նա գտնում է տաղանդավոր ստեղծագործողի, փորձում են նրանց հայտնի դարձնել ու վաճառել նրանց գործերը։ Հաճելի է գիտակցել, որ ինձ արդեն ճանաչում են Լոս Անջելեսում ու Լաս Վեգասում։ Իմ գործերը հայտնի են նաև Ամստերդամում, Լոնդոնում, Մայամիում։ Ռոյես, գիտեմ, որ Լիբանում հայերը երաժշտական շրջանակներում լուրջ ձեռքբերումների են հասել։ Երաժշտությամբ զբաղվող այլ ազգությամբ հայ մասնագետների հետ համագործակցում եք, ծանոթ եք իրենց հետ։ Yeah, I do know lots of. Գիտեմ ազգությամբ բազմաթիվ հայ երաժիշտների, որոնք Լիբանանում հաջողության են հասել։ Նրանցից ոչ բոլորի հետ եմ համատեղ աշխատելու հաճույքն ունեցել։ Բայց ես ուրախ եմ հայերի հետ համագործակցել։ Ես ունեմ մի հայ գործընկեր, որի հետ հայոց ցեղասպանությանը նվիրված թրեք եմ պատրաստել։ Այդպիսի գործ ես կարող էի միայն հայրենակցիս հետ անել, քանի որ գործընկերս պետք է զգար նույնը, ինչ ես էի զգում։ Երազում եմ համագործակցել հայաստանցի դիջեյների հետ։ Ուրախ կլինեմ փոխանակել նրանց հետ իմ փորձը, աճակցել երիտասարդ տաղանդավոր հայ երաժիշտներին։ Նույնը կարող եմ ասել նաև Լիբանանում ստեղծագործող հայ երաժիշտների մասին։ Այստեղի հայ երաժիշտների երևի 70%-ը երկրով մեկ հայտնի են։ Լիբանանում ժամանակակից երաժշտության ամենահեղինակավոր դեմքերից մեկն է դաշնակահար ու կոմպոզիտոր Գի Մանուկյանը։ Նա Oriental House Music կոչվող նոր երաժշտական ոճի հիմնադիրներից մեկն է համարվում։ Այժմ Գին համագործակցում է երաժշտական ինդուստրիայի գիգանտների EMI և Sony ձայնագրման ստուդիաների հետ։ Նրա պատվիրատուների թվում քիչ չեն Հոլիվուդի ֆիլմ արտադրողները։ Մանուկյանի ստեղծագործությունները դարձել են Միշել Ֆայֆերի ու Ռիչարդ Գիրի մասնակցությամբ հաջողված ֆիլմերի soundtrack-եր։ Ջազի ասպարեզում Բեյրութում անվիճելի հեղինակություն է Արթուր Սատյանը։ Լիբանանում նա ջազային դպրոցի հիմնադիրներից մեկն է համարվում։ Բեյրութի կոնսերվատորիայի ջազի ֆակուլտետի դեկանն է։ Այդ բաժինը հենց նա է հիմնադրել 2004 թվականին։ Երիտասարդ ջազ գիտարահար Ռաֆի Մանդալյանը Արթուր Սատյանի լավագույն սաներից է։ Նա շատ արագ կարողացավ արժանի տեղ գրավել Բեյրութի ջազային ամենահեղինակավոր հարթակներում։ Ռաֆին RMGK-ի կոչվող ջազ խմբի ղեկավարն է։ Այժմ պատրաստվում է իր անդրանիկ ալբոմի թողարկմանը։ Բեյրութահայ երգչուհի Այլին Խաչադուրյանը հայտնի է որպես հայկական ժողովրդական երգերի յուրահատուկ ռոք և ջազ մշակումների հեղինակ։ Չնայած Եվրոպայում ու Ամերիկայում պահանջված լինելուն, նա վերադարձել է հայրենիք ու այժմ Լիբանանում է ստեղծագործում։ Սաքսոֆոնահար Ավո Թունջյանի համար երաժշտությունը մինչև վերջերս ընդամենը հոբբի էր։ Բանն այն է, որ նա Լիբանանում հայտնի գործարար է, մերձավոր արևելքում Panasonic ընկերության ներկայացուցիչն է, բայց երաժշտական ճաշակի ու կատարողական վարպետության շնորհիվ սեփական ջազ քվինտետը ստեղծած Ավոին այժմ դասում են Լիբանանի լավագույն սաքսոֆոնահարների շարքին։ Իսկ ավակ սերնդի լիբանանցի երաժիշտներից ամենահռչակավորը իհարկե Ավո Ուվեզյանն է։ 89-ամյա մաեստրոն համաշխարային երաժշտության պատմության մեջ է մտել 1965-ին գրած Strangers in the Night երգի շնորհիվ։ Ընդհանրապես հայերը Լիբանանում ինչպիսի մարդկանց համբավ ունեն, Բեյրութում հայերը, այ լիբանանցիները ինչ գիտեն հայերի մասին, այստեղ ապրող հայերի մասին, նրանք դրական մարդկանց համբավ ունեն։ Wow, this is very good question to be honest, cause Դա շատ լավ հարց է։ Երբ ես Լիբանանում ինչ որ մեկին ասում եմ, որ հայ եմ, ինձ միշտ ասում են, օ, դուք հայերը շատ լուրջ մարդիկ եք, դուք բոլորդ կարծես մի ամբողջական թիմ լինեք,
Հնարավոր է դուք չսիրեք իրար, բայց արտաքին վտանգի առջև դուք համախմբվում եք ու միասնական բռունցքի պես եք հանդես գալիս։ Ահա այդպիսի մարդկանց համբավ ունեն հայերը Լիբանանում։ Ու նույնը ես լսել եմ, երբ ներկայացել եմ իբրև հայ Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում ու ամենուր։ Մարդիկ ասում են, որ մենք խելացի ենք, ձեռներեց ենք, ստեղծագործող ենք, ու դա իսկապես այդպես է։ Դա ինձ շատ է ուրախացնում։ Ռոյ, երբևէ Հայաստանում եղել եք։ Never. This is my plan. Երբեք։ Ես պատրաստվում եմ գնալ Հայաստան։ Շատ եմ ուզում նախնիներիս հայրենիքը տեսնել։ Ուզում եմ ավելի լավ ճանաչել Հայաստանի մշակույթը։ Ռոյ, զարմանաք մի հարց տամ, որն է եղել ձեր կյանքի ամենահաճելի պահը։ The happiest day of my life when Կյանքիս ամենաերջանիկ պահն էր, երբ նվագում էի աշխարհի թիվ 1 DJ-ի, Tiesto-ի հետ։ Ես այդ ժամանակ Դուբայում էի ապրում։ Դեռ շատ երիտասարդ էի։ Իսկ Tiesto-ն արդեն աշխարհահռչակ էր, բայց նա համաձայնեց աշխատել ինձ հետ։ Մենք միասին հանդես էինք գալիս 20,000 հանդիսատեսի առջև, դա ցնցող էր։ Այդ պահին նայելով DJ Tiesto-ին ես մտածում էի, ով է լինելու հաջորդը։ Իմ երազանքը կատարված էր։ Ռոյ, ես տեսնում եմ, որ ձեր դրված նպատակները, ձեր երազանքները կատարվում են, ավելի համարձակ նպատակներ դրեք։ Ձեզ մոտ ամեն ինչ կստացվի։ Շնորհակալ եմ։